Ես ընտրություններում այդ ահաբեկությունները, լցոնումները համեմատաբար, նորից եմ ասում, համեմատաբար չեմ ասում, ամեն ինչ 100% անցավը մի քայլ առաջ էր նախկին ընտրություններից։ Այս ընտրություններում ես տեսա այդ լուսավոր լավ բանը, որ մարդիկ համենայն դեպս գալիս են ընտրության առանց, չգիտեմ, բերելու կոնկրետ այն տեղերում, որտեղ որ ես եմ եղել, չէ, համեմատություն, անհամեմատ նախկին ընտրությունների հետ կապված անհամեմատ ավելի լավ էր։ Ընտրությունները ցույց տվեցին, որ բոլոր դեպքերում մասնակցությունը մեզ էլ անսպասելի բավականին լավ մասնակցություն էր։ Հիմա գնանք 40 անգամ քվեարկի տարբեր տեղ։ Ուրեմն ես այդ կարծիքի չեմ այժմ։ Ես այդ կարծիքի չեմ, որ մի մարդ գնացել է 40 անգամ, որ գուցե հստակ ես չեմ ասում այդ տիպի բաներ չի եղել, նորից եմ գտել։ Եկեք, եթե ընդհանուր բան ենք նայում, մեկը, ուրեմն կոնկրետ փաստեր։ Կոնկրետ փաստեր, իսկ ո՞վ ասում, կոնկրետ կա որ 40 անգամ։ Դուք ինձ մարդու անուն տվեք, որ գնացել է 40 անգամ։ Դեզ է կոնկրետ փաստը։ Մի մարդու գոնե ժապավեննով։ Ուրեմն ժապավեննով, ժապավեննով հենց հիմա սրանից հետո դու ցույց տվեք, որ մի մարդը 40 անգամ գնացել է քվեարկի։ Երկու անգամն էլ արդեն խախտում։ Ուրեմն խախտում է, երկու, չէ, դա որ արդեն ուրիշ բան։ Ուրեմն եկեք ասենք երկու անգամ։ Եթե թիվը չեմ սխալում, 79 տեղամասում է խախտումներ արձանագրվել։ Եվ չի եղել դեպք, որ արձանագրմանը խախտումները լինի եւ խոչընդոտեն արձանագրելուն, եւ ես ամենուրս չեմ հիշում, ես ինֆորմացիա ունեմ, որ դեպք որտեղ խոչընդոտեն որ չարձանագրվի։ Այսինքն եթե խախտում ա եղել, դա պետք է արձանագրվեր, եւ ես ինչ կան ինֆորմացիա ունեմ, եթե դուք ունեք հակառակը, ասեք ինձ, այդ արձանագրությունները տեղ են հասել եւ զբաղվել են դրանցով։ Նույնիսկ ասեմ ձեզ, այդ պրոֆիլակտիկայի համար, այսպես ասած, 2 օր առաջ քրեական գործ հարուցվեց հանրապետական ջերկուսակության անդամի, որը փորձել էր խախտումներ անել, դա էլ մի քիչ ավելի սուր էր այն բանի համար, որ դա դինի պրոֆիլակտիկա, որ իշխանությունները, կուսակցությունը կողմ չի խախտումների, որտեղ հանրապետականներն են հանձնաժողովի անդամները։ Ոս կոնկրետ պատասխանը, որտեվ հիմնականում հանրապետականներն են եղել հանձնաժողովի անդամները, որտեվ հանրապետականների քանակն է շատ եղել, եւ բնականաբար եթե խախտումներ են եղել, հանրապետականի կողմից պիտի լինի։ Բայց ես ասում եմ, որ կուսակցության իշխանություն պետք չէր այդ 5-10%-ը, նույնիսկ եթե դա լինի, բացարձակ պետք չէր, եւ այդ հանձնարարությունը ես կարծում եմ, որ դուք եք համոզվել արդեն, որ հանրապետակ ամենայն դեպս հանրապետական կուսակցության նախագահի իշխանությունների կողմից չկար առաջադրանք, այսքան տոկոս կար առաջադրանք, ընտրությունները ասեն ինչքան հնարավոր է լեգիտիմ մաթուր հրապարակային մեծամասնությունը, ուրեմն այդպես է, իսկ որ կլինեն դեպքեր, որոնք նորից եմ կրկնում, արջի ծառայություն մատուցելու ցուցանիշ անելու, իրենց անձը, իրենց բանը դրսևորելու, սրանք միշտ եղել են ու երի կլինեն։